Գիտելիքը ուժ է, ուժ, որն այնքան զորեղ է, որ կարող է հաղթահարել ցանկացած դժվարություն ու գրավել անառիկ թվացող ցանկացած բարձունք։ Հենց այս ուժով արդեն 15-րդ անգամ մրցում են մայրաքաղաքի դպրոցականները առարկայական օլիմպիադայի համակաղակային փուլի շրջանակում։ Լավագույն արդյունքներ գրանցած և հաղթող ճանաչված աշակերտներն էլ արժանանում են Երևանի քաղաքապետի առաջին կարգի դիպլոմների և հուշանվերների։ Քաղաքապետանի ճեմասրահում կազմակերպված հանդիսավոր արարողությունը հենց նրանց համար է։ Ուսման որակի բարձրացման նպատակով անցկացվող արդեն ավանդական դարձած այս օլիմպիադային մասնակցած 1575 աշակերտներից հաղթող են ճանաչվել 61-ը։ Քաղաքապետի առաջին կարգի դիպլոմին արժանանալը պարտավորեցնող է օլիմպիականի տիտղոսը նվաճելը հաղթանակ, ոգևորությամբ փաստում են հաղթողները։ Մեծ ուրախությունը, մեծ պատիվ է, որ ես այս նվերներին արժանացա։ Պարգևատրում են մեզ և մեր համար շատ հաճելի է և ցանկություն է առաջանում նորանոր գիտելիքներ ձեռք բերել և հաղթանակներ տանել։ Արմեն Վարդանյանը օլիմպիադայի հաղթող է ճանաչվել միանգամից 3 առարկաներից։ Հուզմունքը մեծ է, ոստովանությունն անկեղծ։ Տրամադրությունը բարձր է, շատ ուրախ ենք, որ արժանացանք այս պարգևներին։ Թե հուզմունքն է բնական և թե սակավախոսությունը, Արմենը հաղթող է ճանաչվել ֆիզիկա, ինֆորմատիկա և մաթեմատիկա առարկաներից, նույնքան բերճախոս է հայ գրականություն առարկայի համակաղակային փուլի հաղթողի խոսքը։ Հրաշալի օրվա համար, որ մեզ համար կազմակերպվել է։ Շնորհակալ ենք օլիմպիադայի բոլոր կազմակերպիչներից անաչառ հոգատար վերաբերմունքի համար։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել իմ դպրոցին, դպրոցի ուսուցիչներին այն մեծ սիրո համար, որ նրանք սերմանել են մեր մեջ դեպի հայոց լեզուն, հայ գրականությունը։ Ես համոզված եմ, որ մեզնից յուրաքանչյուրը կյանքի ինչ ուղել որոնդրի, միշտ պետք է վարպայ այն արժեքները, որ մեզ են փոխանցել մեր մեծ։ Հուշանվերներից բացի աշակերտներն իրենց հետ տարան նաև Եղիշե Չարենցի «Վերջին խոսք» ստեղծագործությունների ընտրանին, որտեղ ներառված են Չարենցի անտիպ գործերը։ Օրերս գրքի համաշխարհային մայրաքաղաք հռչակված Երևանում, սա նաև խորհրդանշական էր, քանզի այս տարի լրանում է մեծ ըն Չարենցի 115-ամյակը։ Ի դեպ, գիրքը հրատարակվել է երջանկահիշատակ վարչապետ Անդրանիկ Մարգարյանի մեկենասությամբ։ Հատկանշական է, որ տարեստարի մայրաքաղաքում ավելանում է դպրոցականների առարկայական օլիմպիադայի մասնակիցների թիվը։ Շատ կարևորեցինք այն հանգամանքը, որ այս տարի ի տարբերություն նախորդ տարիների մենք ունեցանք երեխաներ, որոնք ոչ միայն մեկ առարկայից էին ստանում դիպլոմներ, այլ 2-3 նույնիսկ առարկաներից, եւ այդ առարկաները հիմնականում բնագիտական առարկաներն էին։ Սա ողջունելի է երեխաների համար, սա խթան է ավելի լավ սովորելու, դեպի առաջ գնալու, այս կոչման արժանանալու։ Քաղաքային փուլի հաղթողները Երևանը կներկայացնեն նաև հանրապետական փուլում։ Նրանք վստահեցրին, որ կանեն հնարավորը, որպեսի հաղթանակով վերադառնան տուն։